Batıvunem Daşık. Ayo, mestahak nere? Tariner, iver, kosun ney ney masin, vur ayo, petka Qarabağı tal, Qarabağı spırtsınel, vur Hayastanım hangis tapırınk. Esran samar Qarabağı, enspes vızis kahvaz kara egel. Mets kar. Yerpor menk porcum enk batsatrel asel vor, Hayastanits zorakochvats zinvorneri. Այդ թվում Ջերմուկից զորակոչված զինվորները ծառայելով պաշտպանության բանակում, ծառայելով Ղարաբաղում պաշտպանում են ոչ միայն Ղարաբաղի սահմանները, պաշտպանում են նաև Հայաստանի սահմանները։ Հիմա վստահ եմ, դուք բոլորդ էլ դրանում համոզվել եք։ Սյունեցիները ավելի շատ են համոզվել, Գեղարքունիքում ապրողները ավելի շատ են համոզվել։ Ես նոր, որպեսզի իմ տեղեկությունը ճշտեմ, հարցնում եմ, ասում եմ ադրբեջանցիները Ջերմուկից քանի կիլոմետր հեռավորության վրա են, 10 կիլոմետր հեռավորության վրա, խայտառակություն չի ես, երբ ա եղել այդպիսի բան, 10 անգամ ավելի հեռու էին, ամոթ չի մեզ, ես էինք ուզում։ Իսկ ու ասել վաղը մյուս օրը այդ 10 կիլոմետրը չի դառնալու 2 կիլոմետր։ Սա պրոբլեմ է, որը դեռևս չի ավարտվել։ Եվ ինչքան այս ստախոսները, այս կապիտուլանտները մնան իշխանության, միշտ էլ կարելի է ցանկացած անակնկալ սպասել։ Ցանկացած Իր մեջքը կպնենք գործին, որ ապրենք, պատիվ ունեմ դաշինք։